Դատավարությունից ընդհանրապես գոհ չեմ, որովհետև ես ոչ ժամանակ ունեմ, ոչ էլ ասենք տրամադրություն, ես ասենք ես մանը գալ ամեն անգամ
եւ դա միտք չունի։ Եթե կպարզեն իմ երեխու իսկական հանցագործներին, խփողներին, կրակողներին, ես ամեն մի դատին կներկայանամ։ Նախ ես ուզում եմ ասել, որ կոնկրետ Տիգրանը իմ տղան զոհվել է հատուկ միջոցից։ Դա արդեն ակնհայտ է եւ հատուկ միջոցը եղել է զինվորականների ձեռքին։ Կոնկրետ կապը մեր 7 քաղբանդարկյալների հետ ես չեմ տեսնում առաջինը, որովհետև արդեն պարզ է, ես չգիտեմ ով ոնց, բայց փաստորեն Տիգրանը զոհվել է զինվորի ձեռքով, չէ՞։ Կոնկրետ մեզ ինչ են ընդգրկել այս դատին։ Երկրորդն էլ չեմ կարծում, որ դատավարությունը հետաձգել է այդ կանգնելու հետ կապված ճիշտ է։ Բայց ամեն դեպքում ինձ զայրացնում է այն, որ մեզ ճանաչել են տուժող այն դեպքում, երբ որ իմ երեխան զոհվել է հատուկ միջոցից։ Այստեղ մեղադրողն ասաց, որ նիստը հետաձգվում է քաղբանտարկյանների ոտքի չկանգնելու պատճառով, նրանք դիտավորյալ ձգձգում են դատավարությունը։ Ես չեմ գտնում, որ այդպես է, եւ եթե նրանք այդ են պատճառաբանում, կարող են ասենք մի որևէ ասենք պատժամիջոց կիրառել այդ 7-ի հանդեպ, բայց դատը սկսել եւ հետո մեր համար այդքան հեշտ չի ամեն անգամ գալ ոչ թե ֆիզիկապես հեշտ, այլ հոգեպես։ Ամեն անգամ ես չգիտեմ, այդտեղ գալուց ով ինչ ազգում, բայց իմ համար շատ ծանր է ամեն անգամ գալուց ու հետո ինչ որ հետաձգել, չգիտեմ ինչ պատճառներով։ Ձեր կարծիքով այս դատավարության ընթացքում ձեզ ուզող հարցերի պատասխանը կստանա։ Այս դատավարության ընթացքում համոզված եմ, որ չեմ ստանա, բայց ես հաստատ գիտեմ, որ մի գեղեցիկ օր ստանալու եմ այդ պատասխանը։ Երբ կլինի, դա արդեն Աստծուն է բարձր։ Շնորհակալ։